մեզ հետևող քաղաքացիների համար խնդրում եմ մանրամասնեք ընթացակարգը, քանի որ սոցիալական հարթակներում բավական քննարկվում է մասնակցության ցածր թիվը եւ մարդիկ արդեն քննարկում են երկրորդ փուլ եւ այլն, խնդրում եմ ընդրակարգը մի քիչ բացատրեք մարդկանց համար։ Շատ լավ, ասեմ, որ մեր օրենսդրությամբ ընդհանրապես քվորում չկա ընտրությունների համար եւ համարվում է կայացած ընտրություն, եթե այլ խնդիրներ չկան, այսինքն կապված քվեարկության մասնակիցների թվից չի կարող ընտրությունը անվավեր կամ առոչինչ կամ այլ ընթացակարգով չճանաչվել որպես ընտրություն կամ չկայացած չճանաչվել, եւ ինչ վերաբերում է ծածր մասնակցությանը, ապա այստեղ երևի ավելի շատ քաղաքական գործիչների եւ քաղաքագետների ուսումնասիրության առարկան է, սակայն կարծում եմ, որ ավելի բարձր պիտի լինի վերաբերմունքը Երևանի նկատմամբ, եւ անտարբերությունը երևի նկատվեց կարծում եմ, իսկ կապված ընդհանրապես երկրորդ փուլ հասկացության հետ, այս ընտրակարգով երկրորդ փուլ հասկացողություն ընդհանրապես գոյություն չունի, եթե Երևանի ավականում որևիցե խմբակցություն չի ունենում 33 կամ ավել մանդատ եւ ավտոմատ կերպով նրա առաջի համար քաղաքապետ չի ընտրվում, ապա Երևանի ավականին պարտավոր է առաջին իստից հետո երկշաբաթյա ընթացքում ընտրել համայնքի ղեկավար քաղաքապետ, եթե չի հաջողվում Երևանի ավականում քաղաքապետ ընտրել, ապա այդ դեպքում Երևանի տեղական ինքնակառավարման վերաբերյալ օրենսդրության համաձայն լուծարվում է, ավելի ճիշտ, ավելի օրենսդրական տերմինով կրճատվում է լիազորությունների ժամկետը եւ նշանակվում է նոր արտահերթ ընտրություններ։ Ասա է կարգավորումը եւ որի մասին խոսելը կարծում եմ շատ շուտ է, որովհետեւ մենք դեռ շատ քիչ տեղամասերի արդյունքներ ունենք, որ անգամ նույնիսկ ենթադրենք, թե որ կուսակցությունը քանի մանդատ կարող է ստանալ։